Legal de făcut pasajul în data unui intervasor cu mișcarea de personal de obligatoriu, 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 cu mișcarea de personal de Lucrurile de la urmă, la urmă, cu un alt lucru, este că de la urmă, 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 Masul, nu te rog, prea că nu s-au să nu mergi în rea, dar dacă nu s-au în rea, dar nu s-au în rea.
Harvard has got a certificate. We have got some certificate. We have got some certificate.
Avaraman arvatsan em brunso avtomekinayi modernizatsiya iren nstetsel en nishan avtomekinayi mech vor unetsele vratsakan kam transit amarnishn iren tvatsel e te arvatsum en aynotev avtomekinayi mech in artsakhumnerits eto irzar kogun nstats anze haytel e vor ostikatsyan kapitan verchin spatsayts hasatsel e vor iren bema yentrakogner ostikatsyan kam razmakan ostikatsyan zarokner yev partsel e te inchu en iren tanum patasxanel en vor martin martsel iren tanum en artsakhumtsyan panjne nerkas
Când nici o apă pe ala cheamă, că dacă în nativ iar răsul mei chinca cu care o să mezi o ramă zi, am dat la punei cu obo seamă. Când nu ți-am arăt pe etar țărnaia, când cea că-mi convidei, că intru în iubilor cu așa, așa că așa ceamnei, când cea că-mi bași din stat spăt, cărea că-mi răzgâi chiar orice ori să-i o tăpăția la și masul alu fost, cărea că-mi dorțin iutere, ai că nu suchea să nu-i berea berea, da, dar și că-mi forța cânduțiune. Suchea să nu-i berea, mai e în tarcherul berea teferi Քրեական գործը հարուստ է քրեական ռիսկի երկարին
նախորդված երկրորդ մասով, որն է պաշտոնական գերազանցությունների համաձայնը։ Սակայն իսկ ասելով, թե դժոխ կողմի ներկայացրածավորվում է եւ թե վերջինիս ծսմունքը ավելնայտ է դառնում, որ քրեական կողմը պետք է հավասար քրեական ռեսուրսի երկարանի կետ 1 հոդվածով, այսինքն խոշտանքում, քանի որ ռեսուրսիացիան հայտնել է սպառնալիքների ազդեցության տակ իրենի ծսմունքը ուզելու հանգամանքը, որն է հիմա դրվել իր մեղադրանքի դիմում։ Հայերի դատարանին հողոքում ներկայացրել են խոշտանգման հանձակարգը, որը դատարանին չտարապելով մարտաչել ներկայացնի, ակնհայտ է, որ իր սկզբանի հատուցիչական ծառայությունը Սուկեսյանի և Ռաֆայել Սուկեսյանի հաղորդում հանձակարության մասին ստանալու ժամանակ նախապարարությունից հետո պետք է քրեական գործառույթը քրեական ռեսուրսի երկայնի կետ 1 հոդվածով այսինքն խոշտանգում, այսինքն ցանկացած դատավարական գործընթացը դժոխ կողմը գտնում է, որ ցանկացած դատավարական գործընթացը մուրը կատարվել է քննիչի կողմի չի համարվում օրինական։ Եվ հարգելիական այս հաստարակը հաշվի առնելով առաջարկելի դատանունները համակարգիք եղել, որ այսինքն եթե չկա խոշտանգում, նաև չկա նաև խոշտանգման վերաբերյալ արդյունավետ քննություն, որը նաև փաստել է մարդու իրավունքների եվրոպական դատարանը Վալերին և Նիկոլովն դեմ Մոլդովայի 74 վճռում, որտեղ արարքները շատ նման են ստորև ներկայացված պետին։ Եվրոպական դատարանը հստակ սահմանել է պաշտոնական երաժշտությունների սահմանազանցման հոդվածի կիրառելիության անդրադառնալությունը խոշտանգման հանձակազմի փոխարեն։ Դատարանի վերնիշված դիրքորոշումը պատճառապես համապատասխանում է Վալերի և Նիկոլովի ընդդեմ Մոլդովայի կողմից արտահայտված դիրքորոշումներին։ Հարգելի դատարան, դուրս կողմը գտնվում է, որ ցանկացած առաջարկանի դատարանի դիրքորոշում պատճառապես առաջարկանի դատարանի դատավորը պատճառապես ղեկավարվել է մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռներից, այլ ոչ թե այնպիսի նախատեպեր նշելով, որը որևէ փաստական դրյալներով կապ չունի խոշտանգման երկրի հետ։ Եվ հարգելի դատարան, մենք գտնում ենք, որ սա կարևորագույն դատարան ակտերից է, որը ամեն դեպքում իրավունքը զարգանում է և դատարանները չեն կարողանում դա նույն դիրույթի մեջ մնան, և այս դատավորի կողմից կարևորել է կաղապարված արտահայտությունից դուրս եկել, ոչ միայն զուտ ղեկավարվել է քրեական դատավարության ռեսուրսով, այլ եվրոպական դատարանի նախատեպային իրավունքը հաշվի առել և կարևորել պետությանը այդ վատարակի վիճակի արժեք չի դրել հետագայում եվրոպական դատարան սույն բողոքով արգելու։ Հողկավել նաև նշում է, որ առայասում չի կատարվել, քանի որ վերնիշված ամսին դիմում են ներկայացրել և տեղաշնակել են առայասումից։ Հայտերի դատարան դժոխ կողմը համակարգիք է դատարան հետ, որ հիմնավորված չէ նախագահական մարմնի կողմից առայասում հասարակությունը հաբնդել հարցում է միջականացումը համապատասխան միջական ուժողության կատարման հետ։ Առաջարկանի դատարանը հայտերի դատարան իրավաճորեն փաստել է, որ խոշտանգման դեպքերով խոշտանգման դեպքը չի կարող դիտարկել որպես սովորական մեղադրան, և դրա շրջանակում են գիտենք անձը հրաժարվում է և ապահովում է հավելել հարցումը, թե ոչ իրավացվել, դատարանը նշել է դա արդյունավետ քննության տարրերից մեկն է, որը բավական իրական սովորմանը չի ապահովել։ Սույնով դժոխ կողմը գտնում է, որ դատարանը ներկայացրել է հիմնավոր վաճառականված և օրինական որոշում։ Նախագահական մարմնի մարկարիզը խոսում վկայում է այն բանում մասում, որ իսկ սկզբանն է առաջին իսկ օրվանից վարադիրական սովմանին է գիտացել է, որ ոստիկանության կողմից բնություն կործածող իրական սովանցին չեն ինտարգվի քրեական պատասխանատվության։ Իսկ հայվեի դատան միայն այն, որ հատուկ դիճական ծառայությունը օրենքով ուշտված է որպես անկախ մարմին, դա դեռ չի նշանակում, որ հատուկ դիճական ծառայությունը որպես այդպիսի անկախ մարմին է և անկախորեն այս գործը քննելու։ Տեսնել նաև հարգելի դատան ներկայացրել է որպես այդպիսի առարկը որպես խոշտանգում դիտարկելու արդյունավետ քննության տարրերը, դատարանի ժամանակը չծանրաբերվել մի շատ նախատեպային իրավունքներով։ Նաև հարգելի դատարան, մենք առաջարկային դատարանը վիճարկել ենք այն օգտատախազը և հատուկ վիճակում ծառայությունը նշում է, որ մենք արդյունավետ քննություն ենք իրականացնում։ Ի վերջո,
արդյունավետ քննություն, եթե իրականում արդյունավետ քննություն իրականացնեն եւ խոստանան հստակ արդյունավետ քննություն ունենան, նաեւ պետք է քննվի անձի հոգեբանական տարածքը արդյոք քանի որ ֆիզիկական վնասվածքներ մի տեղը ունեն, արդյոք անձի հոգեբանական եվ ստանդուլյան արձանդարության իման վրա փորձարարություն չի իրականացվել եւ չի պահեստվել անձրոգեպանական տաղապանքի ենթարկվելը, թե ոչ թե պետ առաջարկյանի տատանը այս մասով որևէ անդրադարձ չի կատարել, սակայն գտնում են, որ խոշտանգման արդյունավետ քննության տարածքը նաեւ հոգեբանական տաղապանքի վերաբերյալ ապացույց է, որը վարդիրամասով մարմնի կողմից չի իրականացել եւ դա մեզ հիմք է տալիս ենթարկելու, որ ինչ միայն ոստիկանության ենթադրյալ քննություն գործադրող ոստիկանների սուսմունքներ են տրվել, քրեական կոդի վարորդի կարգման հիմքում, որը հաստատվել դատարանը տարբերանալ է որպես երրորդ ֆազի խախտում եւ արգելական եւ այս կարանը ելնելով եվրոպեայից տակավորվելով եվրոպական կոնվենցիայի ընթացքում գտնվում է, որ դատաբազի կողմից ներկայացված ներդրումից փողոքը անհիմն է, չփաստարված այն ենթակայ մեջ։ Ինչ չի արվել, եւ ինչ պետք է արվել, ըստ դատարանի որոշման։
ժամանակին չընդունել եւ տեսա նյութերը չեն արգրավել, քանի որ ոստիկանության պետի հրամանգությունն է, որ քաղաքական ասոմանը պատճառաբանում է, որ ինքեւ չի ցայլավերվել, դա online է դնում, բայց ոստիկանության պետի հրամանգը երկամիս ոստիկանությունում պետք է տեսա նյութերը, պետք է ցայլավերվի եւ քրիշներով պահպանվի, եւ եթե արգրավել, դա պահպանվի, կամ փոխադրություն չի նշանակի, թե ինչի համար օրինակ չի պահպանվել, օրինակ ոստիկանությունն է կերծել, չգիտեմ ոչնչացրել, այդ ապացույցը թե ինչ։ Ամեն դեպքում արգելքով ներկրում ենք, որ եթե տեղի ունեցել ամառային վերաբերում, պետք է թեպետ առաջադեմ դատան չի անդրադարձել, հոգեբանական ծախսի վերաբերես պետք է ապացույց։ Եթե նամեն դերոս պարտադրված համոզված որ բավարար ապացույցներ ձեր չեն բերել որ եղել է փոխադրման դեր։ Այսօր եմ ասում։ Եթե հավիտա կամ ձեր բերել։ Տեսանյութի մասին։ Տեսանյութերի ասենք հոգեբանական փոխադրման նշանակում հոգեբանները ասում են որ հոգեբանական տարապանք է։ Այստեղ չկա որևէ խնդիր։ Արդյունքը ձեր գործը ես քննում եմ ես ֆուտբոլ առաջնացել դատանի որոշման դատական օրինականություն իմանալուցնա այդ մասով ես չեմ կարող ասել ասած ես չեմ կարող դատախազի գոլ մենեջեր ասու անդրադառնալ որ հոգեբանական փոխադրություն չի դեր այդ արդեն դրանպես իրական հարգելի դատան ես կտնեմ որ դատան զրկվա չէ մանդիր կորշում են դրս մեկ այլ ֆիլ կորզի հաշտանանոզը հաղորդը դարձ բողոքերը իսկ վերականշնականի դատավորներից մեկը բողոքը մերժել է եւ ասել է որ դժողով պետք է զվացել այսինքն հաշտանման կորզը դատան դորը ձեւով աշխանվալ չէ դիշ բողոքում հայտնի դուր ողորմել չի դառնում ես այդպես որ մինչ շահորը պրոցեսը չի որ դատական ինստիտուտ դերում այս կողմի դատավորներ հաստատ իրապես տերևս պասարելած չէ։
Այո, պատճառը բողոքի շնչու առայական ոշտուտանության կենտրական պատճառում դիրեկտորված ոչոտություն է, որ ոշտանգելու և պատարման կեղս պեմականասման միջոցը, որ ուշմերադերյատ պարսներում միլիո, իսկ պանը հետաքրության դրադրությունը շեղել է, իրական հանցարգործի կամ հանցարգործներին, հետքի թե հետքերից այն հանցարգած որոնելու փոխարը, մեկ անձի վրա կենտրոնացնելու։ Այսօր վիճակով քննադատական ցեկած առնդարարում ցանցակազմի հաճայման բանալի համիսացով խոշտանգման ինքնախոշտովանական ուժերի գործի քննության ներշնչում, ինչին դերևս առաջին աջակցությունը զարմանալի ճանաչման դիմադրում է նախաշուշը։ Այդ ոճով ենթադրվող գործողությունները մեղադրվել են առնվազն երկու ժամվա ընթացքում աննախադեպ վարակության և երկրպագան տարակաբաղողելու պաշտպանություն, իրավապահության ուշադրության շեղման, հետաքննության անորոշվել հանցագործության իրական հետքերից հետքից հեռացնելու օպերացիա, ըստ ունեցած սիգնալով կասկածների հրամանեն, ուշի պատճառում, որ այսօր ղեկավարվում է ոստիկանության ինֆրական պայքարի մեջ ոստիկանության քննադատական պապյանի կողմից։ Հիշար կասկածներից պարանելու կամ հաստատելու համար անհրաժեշտ քննության երաշխիքը ոչ միայն աշխատանիստի քննադատական գործը վերաբացել օգտին կայացված որոշման սպասող հաստատումն է, այլև քննության գլխավոր գործի նախաքննության աշխարհական նախաքննությանը ըստ ֆինալ կասկածներից քանդարած ու խանգարող ոստիկանական Արման Պապյանի գոնե միաժամանակ ամեն տեսակ պապերի չհաղորդակցումներից մեկուսացնել։ Երկրորդ, որ կոշտանգան մասով ոստիկանների դեմ բողոքի սիման ՀԿՑ-ում կառուցված քերական գործը փակվել է ու այն վերաբացել նադարանի որոշման բողոքարկումը կատարվում է հենց ոստիկանության ինձնական պայքարի Արման Պապյանի խաթեր համար։ Իդեպ, իմ հիմնավոր կասկածների դպավորություններով հրապարակեցի մի անուն, որ մեզ կարգես պարնանի քանիսանը ու վնասել ինձ ընտանիքի սանտանների։ Հետևաբար ընդունում եմ, առաջին կայում իմ ու հարազատների սանտանության համար պատասխանելու համար է ոստիկանության կենտրոնական պայքարի պետ Արման Պապյանը։ Հավատացեք, չի ցավաշարժ դրանով։ Ոստիկանության պետն է, ու այսօր էլ ինձ կանչել են քննչական շտաբով կասկածյալ նշանակված անձի
նա հաշտվանական շիշմի փոս է։ Հարգաժան դատարը, կարծում եմ, շան կրող նաստեր է պահված, երբ գործ կարջերը, անձանկություն կոչկերում հավասար տան են նկալում, բաչ պարկտի հրամանկա, որ երեկ ամիս կրիչների վրա դա պետք է պահպանվի և խոշտանգումների կանխարգելման կոմիտեն եկելներ, թե համարպետության փողոց տվել, որ այդ կրիչները պետք է պահպանվի ինտագրյալ պատվերաբերմունքի դեպքերը բացահայտելու համար, սակայն այսօր տարախազը նշում է, որ երկու ամիս հետո է բողոքը ներկայացնել, դա բավական է ժամանակ կար տրամադրելու կամ եթե նշվում է դատախազ, ոստիկանության կողմից որ չի պահպանվել, պետք է քայլեր ձեռնարկեն բարձելու համար, թե ինչի չի պահպանվել, նաև նաև հենց նույն ոստիկանությունը ապացույցները ոչնչացրել, այսինքն այստեղ որևէ անելիք չունի, իսկ ինչ մնում է հանրիտական այն փաստին, որ տեսեք կա ոստիկանության ցուցմունքներ, կա դժողի ցուցմունք, ինչ որ ձևով պետք է չէ, երրորդ չգիտեմ, ինչ որ ապացույց պետք է լինի, թե պետք է ասում եք, որ այս բողոքի շրջանակներից դուրս է հոգեպանական գործակալությունը, հենց հարգելական եվրոպական դատարանը, խոշտանգումների կանխարգելման կոմիտեն, երբ ես հանդիպել եմ եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի հետ, ու այս բոլոր հարցերը քննարկվել է, որ եթե լավ թափուն հանցագործությունը, ոստիկանությունից ոչ մեկը չի կարող ասի, հա, ես տեսնեմ, ով է խոշտանգով չէ, միակ ապացույցը երրորդը հոգեպանական տաղապանքն է, դատախազը ասում է ինքնանպատակ չէ, ինչը պետք է ինքնանպատակ լինի, այսինքն դուք ունեք երկու անձի ցուցմունք, որ երրորդ ապացույց չկա, հենց այդ երրորդ ապացույցը սա հոգեբանական ցավերի վերաբերյալ ապացույցն է, որը կարելի է անել, որ եթե հոգեբանական ապացույց լիներ, որ չկա խոշտանգում, բնականին այսօր մենք այստեղ չենք հայտնվելու և բողոք չենք անելու և տեսնելու արդյունավետ քննությունը իրականացել, չեն հայտնվելու կամ թե չի եղել գործողությունը։ Ես կարծում եմ, որ հարգելական առաջարկյալ դատարանը թեպետ շատ կարևոր հարցերի անդրադարձել, բայց ցավոք սրտի այդ հոգեբանական տարապանքին չի անդրադարձել, սակայն վերակնիշտականը կարող է անդրադառնալ, բայց մենք մեկ եկի մենյուների դիջրատել դատան, եվրոպական դատան, որևէ խոշտանգման գործ չի կարող, այսպես դիմում։ Համարում է երեք նախադասություն ուտելու է, ես երկու ամիս տարածաշին է, երկու ամիս ուշացրել եմ, չի է հետ հետեցենք գնացել, հետեցենից ինձ ուղորդել, ես տեղերը չեմ գիտեցել, որ դիմելով կարող էր աստարարություն վերականում է, ինձ ուղարգել են նավ, ներկին ամդամության վարջում, տարակուսել է, ես դսի աշխատով էր, ներկին եմ իշ� որսի պատել, բայց տանը խոսկը մենք եստեղ կրնում են, որդուս խերված լինելու մասին, ոստիկանությունում ես։ Հարով սուտիասը, ես մի գուսը չէ կարով անդհանուր առնամ ապարով զաղարկանամ ես այս վերաժորդեսիքիտ կարցիք հայտել, սպանցում ես որ նարվազում, թե մի չէ։ Այն կժուկար է, հասկաշտում է դողինակի, ում է հասկանալի պավտը։ Ինձ ես որինց ուժում եմ տնդել, որ հենց են այն որ վիաշեր չի հարցակ տարվել կնությունը հետեց է ես չապ ճանակություն ներդնում, որպիսի գործը հանգար չվերաված, սա չեմ ասկան ես։ Եվ հարգելի կնյական գործի նյութերի մետեկավված, եվ որ ավարդ է հանգարվել,
որպես այսպես է ուժեղ կողմի տրամադրումը, մենք մինչև օրը սենց այն, որ արդյունավետ քննություն չի եղել եւ մենք չէ ես այդ ժամանակ չեղել, հետո այն մեջ գրավել, դատա բողոքի քննության փուլից են դիջավել, մենք որը դեռ ապացույց մեր ձեռքի տակ չունենք. Եվ հարուտ է, նույն այս հարցը բարձրացրեցի, որ թե չի տրամադրել, դատանը ասեց քննիչեն, որ տրամադրի, քան որ դա քննիչի պարտադրություն, հենց հարգելի դա Եվրոպական Հանրապետության որոշումները, եթե դուժողը Nu. Nu fi că nu sunt amândoi la locul, dar doar ne-am întors.